Իրանք բացազատված էին։ Ի՞նչ է նշանակում բացազատված։ Դե վերևը բանը, դե օդը փակ էր, տենց հիմնական էդ ա եղել։ Ո՞վ էր փակել օդը։ Դե Բայրակը, դե դրոններ, Բայրակթարներ։ Այսինքն այդ պահին օդը փակ էր ձեր պատկերացմամբ, որ ասում եք բացազատված։ Բացազատ, մենակ այդ ժամանակ են բացազատում, որ բանը։ Իսկ դուք լսել կամ տեսել եք այդ պահին Իշխանաձորի խաչմերուկում, երկնքում։ Հա, երկնքում կար, դրոնի ձենը գալում էր։ Գալիս էր։ Գալիս էր, հա։ Այդ դուք նախաքննության քննիչի մոտ ցուցմունք եք, չէ՞, տվել։ Այդ ժամանակ ճիշտ եք ասել ամեն ինչ։ Ինչ, ասենք, հա ոչ չէ։ Այ հենց այս ուղիղ հարցը, որ երկնքում դրոնի ձենը գալիս էր, այդ հարցին ճիշտ եք պատասխանել քննիչի մոտ։ Հա, ասել եմ, որ դրոնի ձենը գալիս էր։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։